Պարտերոչը, ուրախ եմ և շատ ուրախ այստեղ լինելու հարազատ մարդկանց մեջ, աստոտան մեջ, քույրեղ պայրների միաբանության մեջ և վայելելու մեր աստո քաղցր ներկայությունը, մեր եղբայրների և քույրերի միջոցով, ամեն։ Պարտերոչը, շնորակալ եմ Ռուբի եղբորը, Վլադի եղբորը, բոլոր եղբայրներին, կազմակերպիչներին, բոլորին, ովքեր որ այսօրը պատրաստել են և մեզ հրավիրել, և մեզ այսպիսի հաճելի և օրդնյալ հանդիպում կազմակերպել։ Սիրելիներ, ես ուզում եմ նաև ձեզ հղել մեր եկեղեցուց ջերմ ողջույններ։ Ես, ինչպես ասեց Ռուբի եղբայրը, Ֆրանսիայի Լիոն քաղաքից եմ, արդեն մոտ 25 տարի, ինչ Եվրոպա եմ բնակվում, ապաշխարել եմ Հայաստանում, Վանաձոր քաղաքում, բայց ունեմ իմ փորձառությունը, իմ անցած ճանապարհը, և Աստված շնորհք ու ողորմություն արեց, որ ես էլ իրեն անոթ լինեմ, իր ձեռքերի մեջ օգտագործվեմ մեր ժողովրդի ապաշխարության փրկության համար, ինչ ինձ համար մեծ պատիվ է և մեծ ողորմություն Աստծուց, ինչպես ասեց Արտուր եղբայրը, որին արժանի չեմ, բայց ինչ-որ ենք, Տերոջ շնորհքով ենք, ամեն։ Այստեղ ենք նրա համար, որպիսի հաղորդակցվենք, այստեղ ենք նրա համար, որպիսի շինվենք, ինչպես Պողոս Առաքյալն է ասում, իմ և ձեր փոխադարձ հավատքի միջոցով։ Այստեղ ենք սովորելու, այստեղ ենք նաև խոսելու, ինչ որ Աստված այսօր մեր սրտին դրել է, կիսվելու ձեզ հետ, մեր խորագրից, մեր ամեքի հայրը մեկ է, և մենք բոլորս եղբայրներ ենք։ Պարտերոչը, կասկած չկա, որ մեր բոլորի հայրը մեկ է, կասկած չկա, որ Աստված բոլորիս ստեղծել է, իսկ կասկած կա, որ մենք եղբայրներ ենք, պիտի որ կասկած չլինի, չէ։ Սրաներ, երբ որ մենք փորձում էինք այս համարը կարդալ և պատրաստվել այսօրվան, Մաղաքյայի երկրորդ գլխի 10-րդ խոսքում մենք տեսնում ենք, որ կային դժվարություններ, կային խնդիրներ Իսրայել ժողովրդի մեջ, նրանց հասարակության մեջ, եղբայրների մեջ, ազգի, ցեղերի մեջ, և գիտեք, ուրեմն շարունակությունն ասում է, ամեն մարդ ինչու է անհավատարմություն անում իր եղբորը, եղծելով մեր հայրերի ուխտը։ Այո, մենք Աստծո ժողովուրդ ենք, այո, մենք գուցե մեկ ազգ ենք, և վստահ գուցե այստեղ կան նաև օտար ազգեր, Տեր օրհնի բոլորին, Աստված բոլորիս Աստվածն է, և մեկ արյունից ստեղծեց մեզ։ Գիտենք, որ շատ հարազատ ենք նույն քաղաքից, կամ մեր երկիրը փոքր երկիր է, սիրելներ, բայց տեսնում ենք, որ ցավոք սրտի միշտ կա իրար չհասկանալու հարցեր, խնդիրներ, ինչու համար վերցվեց այս հատվածը, ինչու համար այսօր բոլոր մեր եղբայրները խոսում էին, կարծես որպիսի բոլորիս ուշադրությունը ուղենք մի բանի, դեպի միասնականություն, միաբանություն, դեպի Քրիստոսով եղբայրություն, դեպի ընդունել մեկը մյուսի, մեր կապը ավելի հաստատելու, այդպես է թե չէ։ Եվ իսկապես, եթե ունենք այս գիտակցությունը, որ մեր բոլորի հայրը մեկ է, և մեկ Աստված է մեզ բոլորի ստեղծել, ինչ դժվար բան կա, որ մենք իրար հասկանանք, ինչ դժվար բան կա, որ մենք միասին ապրենք, կողքի, ուրախանանք և փարտանք մեր Տերոջը, իրար չնեղացնենք, իրար չվշտացնենք, այլ պահենք այն ուխտը, ուխտի կանոնները, որ կատարվեց մեզ համար, մեր Տեր Հիսուսի զոհի միջոցով, ամեն, Հիսուսի արյան միջոցով, նրա զոհի միջոցով, եկեղեցու միասնությունը հիմնավորված է Քրիստոսի մահի վրա, սրելներ, մենք այնպես չի, որ հավեսով պիտի գնանք, մեր ուզածով պիտի անենք, մեր այսպես ասած խելքին եկածը պիտի անենք, մենք պիտի հասկանանք, որ եկեղեցու միասնությունը հիմնված է կարևոր մի զոհի վրա և մի կարևոր ուխտի վրա,
որ Հիսուս Քրիստոս զոհնա եւ նրա կատարած զորավոր ուխտը։ Եվ ուզում եմ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերից մի քանիսը հիշեցնել, որ գրված է Հովանես 10:16-18 համարներում, որտեղ ասում է. «Ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս փարախից չեն, նրանց եւս պետք է առաջնորդեմ եւ ինձ ձայնը կլսեն եւ կդառնան մեկ հոտ, մեկ հովիվ»։ Ես ունեմ շատ գառներ, ես ունեմ մեծ հոտ եւ շատ ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք գուցե այս փարախից չեն, բայց Աստծո գերագույն նպատակը, որ լինի մեկ հոտ եւ լինի մեկ հովիվ։ Ամեն Աստված հավաքի բոլորիս Քրիստոսի ներքո եւ Քրիստոսը մեր գլուխը։ Իմ հայրը ինձ սիրում է այն բանի համար, որ ես իմ կյանքը տալիս եմ։ Եվ պետք է հասկանանք, որ այո, այդ հոտը կամ եկեղեցու միաբանությունը ուղիղ իմաստով կապ ունի Քրիստոսի զոհի հետ։ Կարող ենք մեկ ուրիշ տեղել նայել, մենք կարդում ենք նույն Հովանու 11:51-52 համարների մեջ, այստեղ նկարագրվում է այն գիշերը, երբ որ որոշում էին Հիսուսի ճակատագիրը կարծես։ Եվ գրված է, որ հավաքվել էին այդ Սինեդրիոնում եւ խորհուրդ էին անում, եւ կար մի քահանայապետ, որի անունն էր Կայափա, եւ քանի որ այդ տարվա քահանայապետն էր Աստծո կողմից ներշնչված, այսպիսի մարգարեական խոսքեր ասեց, որ Հիսուսը պիտի մեռներ ազգի համար, եւ ոչ միայն ազգի համար, այլ որպիսի միավորեր նաեւ Աստծո ծրված զավակներին, Փարտերոջը։ Հիսուսի զոհի նպատակը թե իր Իսրայել ժողովրդի փրկություններ եւ թե Աստծո բոլոր զավակների միավորելը Քրիստոսի մեջ, որովհետեւ նա ասում էր. «Ես դեռ ուրիշ հոտ, ավելի շուտ ուրիշ ոչխարներ ունեմ, որոնք պիտի գան, որոնց պիտի բերեմ, որոնց մեկ հոտ եւ մեկ հովիվ պիտի լինենք»։ Փարտերոջը։ Բայց հիմա Հիսուս Քրիստոսի միջոցով դուք, որ մի ժամանակ հեռու էիք Քրիստոսի, արյամբ մերձավոր դարձաք։ Նա է մեր խաղաղությունը, որ երկուսին մեկ դարձրեց եւ մեջտեղի պատը, թշնամությունը վերացրեց իր մարմնով։ Սիրելիներ, նա չասես թող լինի 2 համայնք, 3 համայնք, 10 համայնք, 100 համայնք, բոլորն էլ իմն են, ես էլ բոլորինն եմ։ Նա ուզում է, որպեսզի մենք բոլորս մեկ լինենք։ Նա ուզում է, որպեսզի մեկ հոտ լինի։ Եվ չկա 2 հոտ կամ 1 հոտ, ինչպես կա 1 հովիվ։ Ամեն։ Փարտերոջը, որպեսզի մենք լինենք նրա հետ մեկ։ Նա է մեր խաղաղությունը, որ երկուսին մեկ դարձրեց եւ մեջտեղի պատը, թշնամությունը վերացրեց իր մարմնով։ Սիրելիներ, ոչ մի բան չի կարող քանդել մարդկանց մեջի թշնամությունը, հակառակությունը, ըմբոստությունը, ատելությունը, բայց մենք պետք է մեր ուշադրությունը նորից դարձնենք Քրիստոսի զոհի վրա։ Սիրելիներ, միայն Հիսուսի զոհով դա հնարավոր դարձավ։ Միայն Հիսուսի կյանքի գնով, նրա վճարած գնով, թանկ գնով, սիրելիներ, մենք կարող ենք նոր ոչ թե լինել 2, այլ 1։ Եվ ուրեմն հրահանգների եւ պատվիրանների օրենքը ջնջելով, որպիսի իրենով 2 ժողովուրդներից 1 նոր մարդ ստեղծի եւ խաղաղություն հաստատի իր խաչով, 2-ին 1 մարմնով Աստծու հետ հաշտեցնի, նրանով թշնամությունը սպանելով։ Ինչ արեց Հիսուսը։ Հանուն իր եկեղեցու միաբանությամբ, հանուն նրա, որ մենք իր հոտը լինենք, հանուն նրա, որ մենք իր մեջ լինենք, իր արյունով, իր մահով, իր խաչով մեզ նոր մարդ ստեղծի, այդ 2-ից նոր մարդ։ Սիրելիներ, մենք տարբեր ենք, տարբեր միգուցե անցյալ ունենք հաստատ, տարբեր կրթություն, տարբեր բնագավառներից ենք, տարբեր ճաշակներ ունենք, նախասիրություններ ունենք,
Եվ տարբեր կարծիքներ ունենք, տարբեր հասկացողություններ ունենք, բայց մենք այդ ամենը կարող ենք դնել Քրիստոսի ոտքերի մոտ, հանուն նրա զոհի, հանուն նրա արյան, եւ երկուսից մեկ լինենք։ Ամեն։ Մեկ Հիսուս Քրիստոսի մեջ։ Եկավ խաղաղություն հաստատեց եւ ձեզ, որ հեռու էիք նրանից, եւ մեզ, որ մոտ էինք նրան, որովհետեւ նրանով երկուսը մեկ հոգով հորը մոտենալու արտոնություն ունեն։ Սիրելիներ, ով ասել, որ մենք հորը մոտենալու արտոնություն չունենք։ Ով ասել, որ մենք Աստծո զավակներ չենք։ Ով ասել, թե մեկը որդի է, մյուսը որդի չի։ Ամեն։ Ով կարող է դատապարտել Աստծո ընտրյալներին, Աստված ընտրել է մեզ։ Փառք Հիսուսին։ Չնայած մեկն էսպես է մտածում, մյուսը այլ կերպ։ Չնայած մեկի հոգևոր վիճակը լավ է, մյուսինը ըստ միգուցե մեզ այդքան էլ լավ չի, բայց մենք բոլորս տեղ ունենք շնորհիվ Հիսուսի զոհի, մեկ հոգով հորը մոտենալու արտոնություն ունենք։ Ես ու դու այդ իրավունք ունենք, ես ու դու այդ իշխանություն ունենք, այդ շնորհք ունենք հորը մոտենալու։ Ուրեմն այսուհետև այլևս օտար և պանդուղ չենք, այլ սուրբերի համակարգակցիներ և Աստծո ընտանիք, Աստծո ընտանիքի անդամներ։ Փառք Հիսուսին, որ Աստված մեզ դարձրեց իր սեփական ժողովուրդը։ Թանկագին եղբայրներ և քույրեր, կուզեմ մի կարճ միտքը շարունակել այն մասին, թե եկեղեցու ամենահաճախակի պատկերը, որը օգտագործում է Պողոս Առաքյալը, երբ խոսում է միասնության մասին, դա մարմնի, դա մարմինն է, որի գլուխը Քրիստոսն է։ Հաճախ Պողոս Առաքյալը եկեղեցու մասին խոսելիս օրինակ է բերում մարմինը։ Մենք այսօր մի քանի անգամներ լսեցինք։ Եվ այդ մարմնի գլուխը Քրիստոսն է։ Մենք պետք է մեզ բոլորս ինքներս մեզ համարենք մարմնի մեջ, մարմին, եկեղեցին Քրիստոսի մարմինն է։ Մարդու մարմնում կա կյանքի աճի և շարժման միասնություն, սիրելի եղբայրներ և քույրեր, և միլիոնավոր, եթե ոչ միլիարդավոր բջիջներ, որոնք կազմում են այն, ունեն որոշակի ինքնություն իրենց միջև, դրանք մարդկային բջիջներ են, սիրելիներ, ավելին անհատականացված բջիջներ, որոնք կրում են որոշակի հատկանիշներ, որոնք տարբերվում են մեկ այլ մարդու բջիջներից։ Եվ այս ամենի միջև կա շատ մտերիմ հարաբերություններ։ Նրանք բոլորը մշտական կապի մեջ են կյանքի կենտրոնի, այսինքն սրտի հետ, և անընդհատ սնուցվում են նրանից անթիվ արյունատար անոթների միջոցով։ Նրանք նաև անխախտ կապի մեջ են ուղորթող կենտրոնի, այսինքն ուղեղի հետ, որտեղից ստանում են պատվերներ, հրահանգներ, նյարդային համակարգի միջնորդությամբ։ Եվ այդպես կարող ենք շատ բան ասել, մարդու օրգանիզմը շատ բարդ է և շատ զարմանալի։ Եվ այս բջիջները նույնպես կապված են միմյանց ապագայի նպատակով։ Միասին են նրանք աճում, ծաղկում, թառամում, նույնիսկ մահանում են միասին։ Այն ամենը, ինչ ազդում է ամբողջ մարմնի կամ նրա օրգանիզմներից մեկի վրա, զգացնում և արձագանքում է մինչև նրա ամենափոքր մասնիկը, դա լինի հիվանդություն, բարոյական փորձություն, ուրախություն կամ տխրություն։ Եվ հարաբերությունների և նպատակի այս միասնությունն է, որ ընդգծում է Առաքյալը հետևյալ համարով։ Եվ եթե մի անդամը ցավում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ցավում են։ Եվ եթե մի անդամ փառավորվում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ուրախանում են։ Սիրելիներ, ուզում եմ ասել, որ մենք շատ ենք կապված իրար հետ։ Մենք մեկ մարմին ենք, մենք օրգանիզմ ենք։ Եվ
չպետք է լինի մեկը, որ մտածի, որ ես ավելնորդ եմ, կամ ես կարևոր չեմ. Եփեսացիների նամակում այսպիսի հորդոր է անում առաքյալը, որ սիրո մեջ ճշմարիտ լինենք, ամեն բանով աճենք դեպի նա, որ գլուխն է, դեպի Քրիստոսը, որից ամբողջ մարմինը միասնական և ներդաշնակ, բոլոր հոդերի օգնությամբ, յուրաքանչյուր անդամ ներգործության չափով աճում է և ուշադիր, ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար, մեզանից յուրաքանչյուրս, մարմնի մեջ, հոդերով և ամեն տեսակ անդամներով կապված ենք իրար հետ, գլխի հետ։ Եվ ինչ ասում, սիրո մեջ ճշմարիտ լինելով ամեն բանով աճենք դեպի նա, որ գլուխն է, ձգտենք դեպի նա, որից ամբողջ մարմինը միասնական և ներդաշնակ բոլոր հոդերի օգնությամբ յուրաքանչյուր անդամ ներգործության չափով աճում է ինքն իրեն սիրո մեջ հաստատելու համար։ Սիրելի եղբայրներ և քույրեր, միասնական բոլոր հոդերի օգնությամբ յուրաքանչյուր անդամի ներգործության չափով համաչափ աճելով ինչ անենք, աճենք ինքներս մեզ սիրո մեջ հաստատելով։ Սիրենք միմյանց, սիրենք Քրիստոսին, սիրենք նրա մարմինը, սիրենք եկեղեցին։ Աստված է աճեցնում և պահում, ամեն, որից ամբողջ մարմինը հոդերով և խաղերով կապված և միացած աճում է։ Սիրելիներ, Աստված է մեզ աճեցնում, և նա ուշադիր է մեզ վրա, և նա հետևողական է մեր աճին, որպիսի մենք աճենք և մեր աճը չկանգնի, որովհետև մենք նպաստում ենք մեկս մյուսի ուրախության, հաջողության, մենք նպաստում ենք Քրիստոսի մարմնի առաջ գնալուն։ Եթե մարդիկ կան, որ մտածում են, որ այդպես չի սխալվում են, որտեվ Սուրբ Գիրքն ասում է, որ այդպես է, եթե մենք Քրիստոսի հետ մեռանք, ուրեմն մենք նոր ստեղծված ենք, Փառք Տերոջը, և մարմնի այս միասնությունը չի բացառում պարգևների և ծառայությունների բազմազանությունը, այլ ընդհակառակը պայմանավորում է դրանով։ Եվ այս պատճառով է, որ տարբեր անդամները մարմնում են, որ նրանք կարող են այնտեղ կատարել իրենց կոչումը։ Մեկս լսում ենք, մյուսը տեսնում ենք, այն մեկը քայլում է, մյուսը վերցնում է, ինչպես որ մենք լսեցինք, Աստված մարմինը բարեխառնեց, ամբողջ մարմինը մի աչք չի, կամ մի ձեռք, կամ մի ոտք, Աստված յուրաքանչյուրիս, ինչպես որ ինքը կամեցավ այդ մարմնի մեջ, որոշեց լինելու սիրելիներ։ Բայց այս բազմազանության պատրվակով մարմինը երբեք չի կարողանա ինտեգրել օտար մարմիններ։ Այն բջիջները, որոնք չեն ձուլվում մարմնի բջիջներին, շատ մեծ վտանգ են ներկայացնում այս մարմնի առողջությանը և կյանքի համար, քանի որ նրանք վտանգում են առողջությունը, ինչպես առաքյալներն են ասում, քաղցկեղի պես ճարակում են, վտանգ ներկայացնելով մարմնին։ Սիրելիներ, մարմնի այս պատկերը, որ այսօր փորձեցի մի փոքր խոսել, Սուրբ Հոգին իզուր տեղը չի առաքյալներին ներշնչել այս օրինակը բերելու, և սա շատ հարցեր ա բարձրացնում մեր մեջ, վերանայելու մեզ, տեսնելու մեր, որտեղ լինելը, տալու որոշակի հարցերին պատասխաններ։ Եփեսացիների 4-րդ գլխում մենք այս մասին շատ տեղեկություններ ենք կարդում, և ես չեմ ուզի ուղղակի հատիկ-հատիկ կարդալ համարները, բայց կուզեմ այդ հարցադրումներն անել, արդյոք մենք այս մարմնի մասն ենք, արդյոք ես ինձ համարում եմ այդ մարմնի մասնիկը, ես ինձ տեսնում եմ, ես ասացի, որ օտար մարմինները չեն կարող մտնել մարմնի մեջ,
օտար մարմինները չեն կարող ինտեգրվել, եթե չձուլվեն մարմնի մնացած օրգանների հետ եւ բջիջների հետ։ Հակառակ դեպքում նրանք վտանգում են։ Բայց կարևոր է ինձ եւ քեզ համար, որ մենք մեզ հաստատ համարենք մարմնի անդամ։ Ես այդ մարմնի անդամ եմ։ Արդյոք դարձել եք վերածնունդ ապրած նոր մարդ, նրանք ովքեր որ Քրիստոսի հետ մեռան, նոր արարած են։ Սիրելներ, մենք այդ մարմնի անդամ ենք իսկապես մեզ մեռած համարելով Քրիստոսի հետ։ Հակառակ դեպքում մենք այդ մարմնի մեջ չենք կարող ինտեգրվել։ Մենք չենք կարող հարմարվել։ Մենք չենք կարող մեր տեղը գտնել եւ տեսնում ենք այդպիսի շատ դեպքեր, շատ մարդիկ, որոնք որ թվում է թե համոզում են, համել չեն հարմարվում։ Մենք Քրիստոսի մարմնի կենթանի բջիջը լինելով գլխի եւ մյուս անդամների հետ կապ պետք է ունենանք։ Սիրելներ, ես լինելով եկեղեցու մեջ, նպաստելով միաբանությանը, ես պետք է հաղորդակցության մեջ լինեմ մյուս անդամների հետ եւ կապ ունենամ գլխի հետ։ Ամեն։ Շատ կարեւոր է, որ ամեն մեկս կապ ունենան գլխի հետ։ Եթե ամեն մեկս լավ կապ ունենք գլխի հետ, մենք նաև լավ կապ ունենք մեր եղբայր քույրերի հետ։ Իրար հետ մեր լավ կապը պայմանավորված է գլխի հետ ունեցած մեր կապից։ Մենք մասնակցում ենք գլխի եւ ամբողջ մարմնի հետ կապ ունենալով հավատի եւ ճանաչողության միասնության աճին, ինչպես ասում ամբողջ մարմինը միասին աճում է Քրիստոսի ամբողջ հասակին հասնելու։ Սիրելներ, շատ կարևոր է, որ ինչպես կարդացինք, որ միասին համաչափ յուրաքանչյուր քրիստոնյայիս համար, եթե մենք այդ մարմնի մեջ համաչափ չաճենք, պարզ է, որ խոսելու ենք, նեղանալու ենք, վիրավորվելու ենք, զրկվելու ենք, դուրս ենք մնալու, հակառակվելու ենք, հա, ասենք, ինչպես որ մենք կարդում ենք Մաղաքիայի մեջ, որ մեկը մյուսին ցավացնում են, վշտացնում են, եւ ամենակարևորը՝ ուխտը, այսինքն Քրիստոսի զոհը, նրա արյունը, նրա խաչը, նրա մահը, դնում ենք մի կողմ, կարծես ասում ենք, որ կարևոր չի։ Մենք մասնակցում ենք գլխի եւ ամբողջ մարմնի հետ կապ ունենալով հավատքի աճին, ճանաչողությանը, միասին աճելուն, Քրիստոսի ամբողջ հասակի, ուրեմն հասունությանը գալուն։ Մենք մեզ դնում ենք, եւ շատ կարեւոր է սա, սիրելիներ, որ մենք մեզ դնենք եկեղեցուն տրված Աստծո պարգև ծառայությունների ներքո։ Չէ, Եփեսացիների 4-րդ գլխի 11 խոսքում, որ երբ որ Քրիստոսը գերությունը գերի առավ եւ պարգևներ տվեց, եւ այս պարգևներն են, որ նպաստում են նաեւ, եւ հենց հատկապես դրանք են նպաստում մարմնի աճին։ Արդյոք ես ինձ դնում եմ, հնազանդվում եմ այդ ծառայությունների տակ, որպիսի ինձ օգուտ լինի, որ շահ ունենամ, որ աճեմ, սա շատ կարևոր է։ Իսկ այսօր, սիրելիներ, գիտեք, հնարավորությունների դար ասում են, եւ խնդիր չկա այսօր, մարդիկ շատ մեկը մյուսին լսում է, մեկը մյուսին համակրում է, մեկը մյուսին հարում է, հետևում է, ասենք, ես չեմ հասկանում, որ մեկը ունի եկեղեցի, ունի հովիվ, բայց ասենք մեկ էլ չգիտեմ, վիրտուալ ինչ որ իրան հովիվ ունի, գուցե մի քանի հազար կիլոմետր հեռու իրանից, որ այդ հովիվը ոչ այդ եղբոր կամ քրոջ համար հոգատարել, ոչ լաց ա եղել, ոչ ցավակաշե, ոչ նեղություն ա ունեցել, ոչ իրա հացն ա կիսել, ոչ իրա նեղորին ա հասե, բայց այսօր այդ մարդիկ լավն են, իսկ մեր հովիվները վատը եղան։ Սիրելիներ, եթե մենք ուզում ենք նորմալ աճենք,
շատ կարևոր է տեղական եկեղեցին եւ հովի հետ եկեղեցու ծառայողների հետ կապված լինելը եւ սա ուղիղ աճի հետ կապ ունի, միաբանության հետ կապ ունի։ Եվ նրանք ովքեր որ սիրելիներ հույս են տալիս եւ փախնում են այս բաներից եւ չեն սիրում այս բաները, կներեք, բայց Սուրբ Գիրքն ասում է կամուց կարծես քշված ամպերի պես լինեն։ Ամեն հովմից տարվում, բերվում են եւ ամեն տեսակ, ինչ իմանամ ես վարդապետությունից, այն վարդապետություն ես ուսմունքից, այն ուսմունք։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, արդյոք մենք մեզ դնում ենք եկեղեցուն տրված Աստծո պարգև ծառայությունների ներքո, մեր շինության եւ մեր կատարելության համար։ Գտել ենք արդյոք մենք մեր տեղը, մեր կոչումը այն մարմնի մեջ, որի մեջ Տերը մեզ դրել է։ Արդյոք կատարում ենք մեր գործառույթը ելնելով ընդհանուր օգտակարությունից, ոչ թե իմ անձի շահը փնտրելով, այլ Քրիստոսի մարմնի։ Եվ Պողոսն ասում է, որ Աստված յուրաքանչյուրի մեջ հոգին իրեն դրսևորում է հատուկ ձևով։ Աստծո հոգին մեզնից յուրաքանչյուրի մեջ իր Սուրբ Հոգով յուրահատուկ կերպով է դրսևորվում, իր շնորած պարգևներով, ընդհանուր բարորության համար, ընդհանուր շահի և շինության համար։ Մեզանից յուրաքանչյուրս ընդունել ենք Աստծուց տրված հատուկ շնոր, ընդհանուր բարորության համար։ Ես պետք է նպաստեմ այդ միաբանության, ես պետք է նպաստեմ կապի հաղորդակցության, որովհետև ես կենթանի անդամ եմ կենթանի մարմնի մեջ։ Եվ մեզանից յուրաքանչյուրը ստացել է Աստծո հատուկ պարգև այն ծառայեցնելու ուրիշներին։ Հատուկ պարգև, եթե մեկը մտածում է, որ ես հատուկ պարգև ունեմ, այդ հատուկ պարգևը ծառայելու համար է Աստծո ժողովրդին, հնազանդվելով բոլոր այս ճշմարտություններին եւ շատ ուրիշ սիրելիներ, ինչը որ մեզ հորդոր անում, կանչ անում, միասին լինելու, միաբան լինելու, մենք կարող ենք օգտակար լինել, ամրապնդել մարմինը, նպաստել մարմնի աճին, առողջությանը, առաջընթացին, միասնակամությանը։ Սիրելիներ, ուշադրություն դարձնենք այս երկու համարն էլ կարդամ եւ կիչնեմ, ինչպես կարող ենք անել։ Պողոս Առաքյալն ասում է, որ դա ոչ պայմանավորվելով է, ոչ էլ պարտադրելով է։ Միաբանություն դու չես կարող պարտադրել, երբեք։ Եթե մենք ասում ենք պետք է միաբան լինենք, դա ինչ-որ քաղաքական հայտարարություն է։ Սիրելիներ, մենք ոչ թե պարտադրում ենք միաբանություն, եւ առաքյալները ոչ միտեղ չեն պարտադրում, այլ հորդորում են պահել կապը միաբանության խաղաղությունով։ Կա արդեն կապը։ Ասեմ ձեզ, որ միաբանությունը դա Քրիստոսի աղոթքի պատասխանն է, որ մեկ լինեն, ինչպես ես ու դու մեկ ենք։ Եվ միաբանությունը Քրիստոսի զոհի արդյունքն է, ինչպես որ մենք կարդացինք, որ մեզ մեկ անի։ Եվ մենք պետք է ուղղակի հասկանանք մի կարևոր բան, որ ոչ թե մենք պայմանավորվում ենք կամ կարող ենք պարտադրել, այլ մենք ասում ենք այն, ինչ որ կա արդեն։ Մենք չենք ասում Սուրբ ապրենք, որ Սուրբ լինենք, մենք ասում ենք, քանի որ սրբվել ենք, նաև կանչված ենք Սուրբ կյանք ապրելու։ Ամեն։ Մենք չենք ասում, որ արդար լինենք, որ, չգիտեմ, Աստծո բարեհաճությունը ունենանք, մենք ասում ենք, որովհետև արդարացած ենք հավատքով, արդարություն գործենք։ Եվ այդպես շարունակ, եւ նույն կոնտեքստի մեջ մենք չենք ասում, եկեք որոշենք, պայմանավորվենք միաբան լինենք։ Մենք ասում ենք, որովհետև միաբան ենք, պահենք միաբանության կապը խաղաղությունով, Սուրբ Հոգու միջոցով։
Սուրբ Հոգու միջոցով։ Արտաղաչում եմ ձեզ, ես Տերոջ համար կապված ես, որ այնպես գնաք, ինչպես որ կվայելի այն կոչումին, որի մեջ կանչվեցիք։ Ամեն խոնարհությունով, սիրելիներ, պահելու համար միաբանությունը առաջի բանը խոնարհություն։ Հեզությունով, հեզությունը, երկայնամտությունով սպասի, համբերի, միշտ ապրի, սիրով իրար համբերելով։ Սիրո գործոնը շատ կարևոր է։ Ջանալով հոգու միաբանությունը պահել խաղաղության կապով։ Մեկ մարմին եւ մեկ հոգի։ Ինչպես կանչվեցիք էլ ձեր կոչումին մեկ հույսի մեջ, մեկ Տեր, մեկ հավատք, մեկ մկրտություն, մեկ Աստված եւ ամենի Հայրը, որ ամենի վրա է եւ ամենի հետ է եւ ձեր ամենի մեջ է։ Եվ մի համար ցած Պողոսն ասում է, բայց մեր ամեն մեկիս դրված է շնորք Քրիստոսի պարգևի չափի պես։ Ինչի համար։ Այս ամենը իրականություն դարձնելու համար։ Ամեն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այո, միաբանության շատ կարևոր մի կապի օղակը խոնարհությունն է, մյուսը հեզությունը, երկայնամտությունը, սերը, համբերությունը, որովհետև ի վերջո կարող է ես ուրիշ Հիսուսի անունով եմ մկրտվել, դու մեկ ուրիշ։ Կարող է Աստված ունի երկու հոտ, մենք կարդացինք, որ մեկ հոտ, մեկ հովիվ։ Միգուցե արդյոք կա ուրիշ եկեղեցի, չկա այդպիսի բան։ Մենք կարդում ենք, որ մեկ մարմին կա եւ մեկ հոգի։ Ամեն։ Եկեղեցին Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, ինչպես կանչվեցիք էլ ձեր կոչումին մեկ հույսի մեջ, ինչն է մեզ բոլորիս միաբանում, այն մեկ հույսը, որ Տերը շուտով գալու է եւ մենք հավաքվելու ենք նրա մոտ, եկեք միաբանվենք։ Ամեն։ Մեկ է Տերը, մեկ է հավատքը, մեկ է մկրտությունը, մեկ է Աստված, մեկ է ամեքի Հայրը, որ ամեքի վրա է, ամեքի հետ եւ ձեր ամենի մեջ։ Սրանք պատահական խոսքեր չեն եղել, որ Պողոսը ասել է, սիրելիներ։ Սրանք ասվել է հենց միաբանությունը պահելու համար, կապը պահելու համար։ Եվ ես գիտեմ, որ այսօր շատ խնդիրներ կան, գիտեմ, որ շատ դժվարություններ կան, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, գիտեմ, որ շատ, այսպես ասած, պրոբլեմներ կան, հոգևոր ոլորտի մասին է խոսքը, գիտենք, որ նաև կա մեր հայրենիքում։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր ավելի քան երբեք չափազանց կարևոր է պահել միաբանությունը, ջանալ հոգու միաբանությունը, պահել խաղաղության կապով, որտեղ վերջի հաշվով չկա երկու Աստված, չկա երկու Հայր, չկա երկու եկեղեցի, չկա երկու հոգի, չէ՞, մեկ Հայր, մեկ Աստված եւ մեկ Տեր եւ մեկ եկեղեցի եւ մեկ մարմին։ Ամեն։ Եկեք մեր ունեցածը պահենք, մեր ունեցածը ամրապնդենք, մեր ունեցածի վրա ավելացնենք եւ ուրախացնենք մեր հորը, Փառք Տերոջը։ Ամեն։